ելույթներում երևի կանրադառնաք։ Հարակից զեկուցման համար ամբիոնի մոտ եմ հրավիրում տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանին, համեցեք պարոն Խուդացյան։ Ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, ըստ էության պարոն Վարդանյանը ներկայացրեց այն ինչ պիտի ներկայացվեր փոփոխությունները նախագծի շրջանակներում, ես կուզեմ ընդամենը անդրադառնալ մեր գործընկերների հնչեցրած հարցին պլանավորման մասով, այսինքն երբ է ծագել անհրաժեշտությունը, դա վստահաբար չի ծագել քաղաքական հայտարարությունից հետո, դա ծագել է քաղաքական հայտարարությունից առաջ եւ հանձնարարվել է Հանրապետության վարչապետի կողմից տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը եւ անձամբ ինձ հանձնարարականը եղել է գրավոր հստակ ամսաթվով եւ ինձ մոտ առնվազն տպավորությունը այնպիսին է, որ քաղաքական հայտարարությունն է հաջորդել դրան, այսինքն երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նպատակադրվել է որակական փոփոխություն ապահովելու համար միջամտել կառավարման այս համակարգին հեծում եւ դրանից բացի հասկանալի է եղել, որ որակական ցուցանիշները մանավանդ անջատումների թվով այլևս այնպես են խախտված, որ նոր ներդրումների հնարավորության դեպքում, այսինքն պիտի համակարգը անջատվի, ներդրում արվի, ենթադրենք հենասյուն փոխվի, լար փոխվի, ենթակայան կառուցվի եւ այդ քննարկումը բերել է նրան, որ առնվազն 12.5 միլիարդ դրամի ակտավորվելու է հեծը տարվա վերջին եւ ու դրան գումարած նաեւ այն հանձնարարությունը, որի համար 1 ամսյա ժամկետ է տրվել Հանրապետության վարչապետի կողմից քայլեր ձեռնարկելու, այդ երկուսից ընդամենը 3 օր հետո քաղաքական ձեզ հայտնի հայտարարությունն է արվում եւ ես կուզեմ, որ մենք դասավորությունը տեսնենք հենց այս տրամաբանության մեջ։ Ինչ վերաբերում է բարձրավոլտ էլեկտրական ցանցերի աշխատանքին, նախ պիտի անդրադառնամ, որ Իրան Հայաստան գիծը շինարարական աշխատանքները մեկնարկել են շատ ավելի վաղ, այդ գծի աշխատանքների ուշացման պատճառը ոչ միայն կառավարման հետ կապված խնդիրներ են, այլև շինարարական ընկերության հետ կապված խնդիրներ են առաջինը, շինարարական ընկերության ֆինանսական մասի հետ կապված խնդիրներ են, ուրախությամբ պիտի արձանագրեմ եւ նաեւ կա գողության հետ կապված խնդիր, այդ ենթակայանից տրանսֆորմատորներ են գողացվել, քրեական գործ կա հարուցված, պետությունը ֆինանսավորել է նորերի բերումը Իրանի Իսլամական Հանրապետությունից, պիտի ուրախությամբ ասեմ, որ մի քանի օր առաջ մեր բեցի գործընկերները այնտեղ են եղել, գործարանում արդեն փորձարկում են իրականացնել եւ առաջիկայում այդ ապրանքը կուղևորվի Հայաստան։ Թեկուզ դժվարությամբ, բայց ծրագիրը այս պահին լայն թափով ընթանում է, պիտի ասեմ դրանից բացի 6 տարիների ընթացքում վերջին 2-3 տարվա ընթացքում հսկայական ծավալի կապիտալ աշխատանքի իրականացրել, այդ թվում մի քանի ենթակայաններ են կառուցվել, այնպես որ սրա հետ կապված կարծում եմ այո բեցի աշխատանքը բավական մեծ է իրականացվել, չնայած պիտի ասեմ, որ անթերի չի։ Նախագծի հետ կապված, եթե հիմնական դիտարկումները նրանք են, որոնք պարոն Վարդանյանը արեց, կարծում եմ երկրորդ անգամ չարժե անդրադառնալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեզ հարցեր չեն կարող լինել, պարոն Խուդացյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Այժմ մտքերի փոխանակության համար հերթագրում։